ժողովուրդը ձեզ իրավունք տվել է վերջնականապես փակել Արցախի հարցը։ Դուք ժամանակին ասում էինք անջատում հանուն փրկության, հետո Շուշիի, Հադրութի դեօկուպացիա։ Ինչ եք անում դուք, ինչու եք այսպես վարվում հայ ժողովրդի հետ։ Արցախի հարցը մենք չենք փակում։ Լեռնային Ղարաբաղի լուծարման մասին փաստաթուղթը ես չեմ ստորագրել։ Երբ որ Լեռնային Ղարաբաղը պաշարման մեջ էր, ես էի, վարչապետ Փաշինյանն էր, մեր քաղաքական ուժն էր լուծումներ փնտրում, այդ թվում նաև տարբեր հանդիպումներ պայմանավորվում, որտեղ հնարավոր էր լուծումներ գտնել, բայց այդ հանդիպումները բարեհաջող ջրվում էին եւ ոչ եւս էին դարձում, էլի ոչ մեր կողմից, իսկ մինչեւ պատերազմը էլի լուծումների հնարավորություններ կային, այդ ժամանակ այդ լուծումները մերժելով էր, որ այդ հարցը փակվում էր, հարցը համարվում է սպառված։